Էլեկտրաէներգիայի, գազի, ջրի, բարձրացման հետ կապված հաջորդ տարվանից գազի ինչ նորություններ կան, հյոլաջուրը կարծես թե դիմել է, չէ՞, բարձրացնել։ Հյոլաջրի մասով մոնիտորինգն արդեն ավարտվել է մոտ ամսի 7-ին, եթե չեմ սխալում, կամփոփենք հանրային քննարկում կազմակերպենք, ներկայացնենք արդյունքները նաև հանրությանը, արդեն ելնելով այն ցուցանիշներից, որ ունեն, կարող եմ ասել, որ եղած կինը կվերահաստատվի, այսինքն որից է բարձրացում չեն ունենա։ Չի բավարարվի հայտարարությունը։ Ինչքան ամյա թիվը կմնա։ 180 դրամ։ Կմնա այդքան։ Այո, կվերահաստատվի գործող գները։ Իսկ ինչ բան։ Առանց մի քիչ ճիշտ չի եւ իրավական ձևակերպում, որ ասում կմնա գործող գները, որտեղ գործող գները 191.4 դրամ են, սուբսիդավորվում է պետության կողմից, հիմա հաստատվելու է 180 դրամ առանց սուբսիդիա։ Ոչ, այլևս չի սուբսիդավորելու 20 թվականին։ Այսինքն ստացվում է այսպես, թե այնպես վաճառվում են ինը, հա՞։ Չի, ասում եմ, վաճառվելու է 180 դրամով, արդեն մեր հանձնաժողովի որոշմամբ, այսինքն պետությունը այս պահակայում այլևս սուբսիդավորելու խնդիր չունի, կմնա սպառողի համար, կմնա գործող գները։ Դա ժամկետով է պայմանավորված։ Յուրաքանչյուր տարի, այո, յուրաքանչյուր տարի կա համապատասխան վարձակալության պայմանագրինքից սակագնային համաձայնագիր, յուրաքանչյուր տարի կախված 3 հիմնական գործոններից ճշգրտումներ են լինում, դա ջրի ծավալն է, փաստացի վաճառված համեմատվում է այն բազիսային ծավալի հետ, որը մասնավորեցման ժամանակ կներեք արձակալության տրվելու մրցույթի ժամանակ առաջադրված է եղել, դա սղաճն է, և երրորդ գործոնը էլեկտրաէներգիայի սակագին։ Այս դեպքում ինչ գործոններ է նպաստել, որ հիմնական ազդող գործոնը դա բազիսային ծավալները նախ աճելու տենդենց ունեն, այսինքն իրենք վարձակալության պայմանագրում ներկայացրել են մրցույթը, հաղթելիս ներկայացրել են աճող որոշակի գրաֆիկ բազիսային գների, և ամեն տարի ճշգրտումներն իրականացվում են հենց այդ բազիսային գների վրա։ Եվ ամենահիմնական գործոնը, որ ազդում է սակագների վրա, դա փաստացի վաճառվող ջրի ծավալն է համեմատած բազիսային։ Պարոն Բաղրամյան, իսկ ինչ հիմքերով է Լիոնան ուզում, որ այդ 1.8 դրամը բարձրանա, այսինքն ինչ քանդիների մասին էլի մատնաշուկ։ Հենց ըստ պայմանագրի յուրաքանչյուր տարի այդ բազիսային գինը վերցնում է այդ տարվա։ Հիմա նույնը 21 թվականին ինքը վերցնելու է բազիսային գինը, այդ ճշգրտման գործոնները կիրառելու է և իր հայտը ներկայացնում։ Այսինքն, եթե դուք հայտը չեք բավարարում, խնդիրներ չի լինում, որովհետև իրենք հաճախ իրենք ամեն տարի պիտի բարձրացնեն ծախսերի խնդիրների մասին։ Հայտը բավարարել, չբավարարել, մենք էլ մեր մասով ենք, չէ՞, հիմնավորում։ Այսինքն, իրենք ներկայացնում են որոշակի ենթադրություններ, այսինքն այն բազիսային ծավալի համեմատած իրենց փաստացի վաճառված ջրականակը, մենք իրականացնում ենք մոնիտորինգ յուրաքանչյուր տարի, արդեն ընդունված ոնց որ պրակտիկա, ասենց ասեմ, և մոնիտորինգի արդյունքում որոշակի խնդիրներ և խնդրահարույց տեղեր ենք ցույց տալիս, որտեղ կան օրինակ ճրագողություններ, կան որոշակի բաստողումներ, և դա ոնց որ նպաստում է այդ կետերը նաև այդ ծավալի ավելացմանը այդ մասով իրենց մոտ։ Հազի վերաբերյալ դեռևս նորություն չկա, որովհետև նոր բան չեմ կարող ասել, քան այս ժամանակում ասել եմ, էլեկտրաէներգիայի մասով էլ առաջիկա երևի մի 10-15 օրվա մեջ, երբ որ կճշտվի 21 թվականի էլեկտրաէներգիայի պահանջարկ և արտադրության հաշվեքշիռը, ավելի առարկայական կարող ենք։ Գազի գնի վերաբերյալ դուք մի քանի անգամ երբ խոսեցիք, հայտարարեցիք, որ ամենայն հավանականությամբ ձմռանը չի բարձրանա, այսինքն ստացվում է, որ այսպես թե այնպես ուզենք թե չուզենք, որոշակի հանգամանքներով պայմանավորված գազի գինը բարձրանալու է, պարզապես ժամկետն է հարցը, թե երբ կբարձրանա, ճիշտ ենք հասկանում։ Դուք ինձ եթե նկատի ունեք կառավարության ճեպազրույցների ժամանակ հնչած հարցը, նաև փոխ վարչապետ Մեր Գրիգորյանն էլ, այսինքն շեշտվել է, որ ձմեռը չի բարձրանա, շեշտվել է, որ հունվարի 1-ից ակագինը չի բարձրանա, դա ուղղակի ընդհանրակարգային էլ արդեն հնարավոր չի հունվարի 1-ից գինը բարձրացնել, որովհետև նույնիսկ եթե լինում է հայտ կամ ակագինի վերանայում, ինքը ունի
որոշակի ժամկետ օրենքով նախատեսված հայտի ուսումնասիրություն եւ ցանկացած դեպքում երբ որ անձնաժողով որոշում է կայացնում ցակագների վերաբերյալ դրանք ուժի մեջ են մտնում 30 օր հետո։ Այսինքն զուտ ժամկետի խնդիրը, ասում եմ, ընդհանցակարգային օրենքների առումով էլ հնարավոր չէ, որ ունվարի 1-ից 9-ը։ Բայց երբ որ փող վարչապետը ասում է ձմռան ընթացքում եւս կպատվում լինում ցակագինը, դա նշանակում է, որ ամեն դեպքում ձմռան ամիսները մնան այնը։ Ես գոլում ես ընդունն անելու։ Տեսեք, մենք որոշակի ժամկետային հավական երկար ժամկետային առաջարկ ենք արել մոդելային ցակագնի եւ հիմա դա քննարկման փուլում է։ Այն առաջարկները, որոնք մենք արել ենք, այո, ձմեռային ամիսներին որևիցե բարձրացման մասին խոսք։ Իսկ հետո Հետո արդեն կլինի բանակցությունների արդյունքում ինչի կտանք։ Իսկ հո սանքը ասեցիք 15 գոլից ինչ-որ բան պարտ կլինի, այսինքն բարձրացման մասին է խոսքը։ Յուրաքանչյուր տարի մինչև տարվա վերջ կազմում է հաջորդ տարվա հաշվեքշիռը։ Հիմա ճշտվում են ամենահիմնական ազդող գործոնը, դա կառուցվածքն է, արտադրության կառուցվածքը, եւ այս պահին հիմա ճշտվում են ատոմականի նորոգման ժամկետները, հենց որ վերջնական կունենանք թե քանի օր ապանգնելու ատոմականը, ըստ դրա կունենանք արդեն արտադրության կառուցվածքը, նոր կարողանանք խոսել ինչ խնդիրներ ունեն դրական եւ բացական գործոններ ինչու։ Ընդհանրապես նաեւ որակից են շկողում էլեկտրաէներգիայի հատկապես մարզերում։ Արդյոք հատկապես հետի ղեկավարի այսպես ասած ՀՊԿ-ի տիրոջ այցից հետո այդ հարցը դրվել է քննարկման եւ որոշակի բան կարող եք ասել, էլի որակի բարելավման առումով։ Հիմնականում շկողում են տատանումների, տեխնիկային հասցվող վնասից եւ այլն։ Հարցը դրված է շատ վաղուց, արդեն 16 թվականից, երբ հաստատվեց 10-ամյա կապիտալներ ծրագիրը, ուղղակի որոշակի ժամանակապետ, երբ որ այդ ծրագիրը կյանքի կոչվի ամբողջությամբ, մինչև փուլերով է դա իրականացում, ծրագրի ավարտը նախատեսված է 26 թվականին, այդ ժամանակ մենք կարող ենք հավաստիացնել, որ ունենալու են գրեթե եվրոպական չափանիշներին համապատասխանող բաշխիշ ցանցեր, որտեղ պետք է բացառվեն որևէ հաճախականության տատանումներ եւ այդ ձեր մարտական նշած որոշի որակական խնդիրներ պետք է այլևս չունենան։ Ուղղակի մինչեւ 2026 թվականը մարդիկ պիտի մնան։ Չէ, դες դրա համար ասեցի ներդրումներ իրականացում են փուլային։ Այսինքն յուրաքանչյուր տարի որոշակի մարզերով ամենախնդրահարույց հատվածները առաջնահերթությամբ ներդրումներ են իրականացում եւ ցանկացած տարի ներդրումային ծրագիրը հաստատելիս էլ մենք հիմնական ներդրումային ուղղացությունները ուղում ենք հենց այդ ձեր մարտնաշած ամենախնդրահարույց հատվածներին։ Մարզերս թե ամբողջ Հայաստանով են ներդրումները սկսել։ Հիմա կդժվարանամ կոնկրետ մարզերով այս պահին ձեզ պատասխանել, բայց եթե ձեզ հետաքրքրում է, առանձին կարող ենք նաև եւ վերլուծել, թե որ մարզին եւ այդ ձեր մատնանշած խնդիրներին ինչքան ներդրումներ իրականացում։ Այդ բոլոր թվերը հապարակված կամ են դրվում։